Բարև ձեզ։ Եկեղեցիների համաշխարհային խորհրդի Հայաստանյան միջեկեղեցական բարեգործական կլոր սեղան հիմնադրամի Հայաստան եւ հարևաններ խաղաղության տեսլական ծրագրի շրջանակում մեր հերթական հանդիպումն է։ Կլոր սեղանի հայ-ռուսական համալսարանի եւ ընդդեմ իրավական կամայականության հասարակական կազմակերպության համագործակցությամբ Երևանի հայ-ռուսական համալսարանում պարտադիր առարկաների ցանկ է ներմուծվել կոնֆլիկտի փոխակերպումը բանակցությունների միջոցով առարկան։ Այն դասավանդվում է արդեն 3-րդ տարին։ Նպատակ ունի զարգացնել ուսանողների բանակցային եւ հաղորդակցային հմտությունները, քննադատական մտածողությունը, փաստարկների օբյեկտիվ ընկալումն ու կառուցումը եւ մի շարք այլ հմտություններ։ Ինչ կարող է տալ այս առարկայի ուսումնասիրությունը ապագա մասնագետներին, ինչպիսին է արդյունավետությունը 3 տարի անց, ինչպես են փոխվել ուսանողների պատկերացումները տարածաշրջանային կոնֆլիկտների փոխակերպման կամ լուծման վերաբերյալ։ Այսօր զրուցում եմ հայ-ռուսական համալսարանի իրավունքի եւ քաղաքականության ինստիտուտի տնօրեն, մարդու իրավունքների նախկին պաշտպան Լարիսա Ալավերդյանի, հայ-ռուսական համալսարանի միջազգային հարաբերությունների եւ համաշխարհային քաղաքականության ամբիոնի ասպիրանտ Լիլիթ Արոյանի եւ նույն համալսարանի մագիստրանտ Ռուբեն Զախարյանի հետ բարև ձեզ։ Աստծո բարի։ Առաջին հարցը, որ կուզեմ տալ ընդհանուր, ինչու առաջացավ այս առարկային ներդրման անհրաժեշտությունը։ Դե նախ եւ առաջ մենք հիշենք մեր տարածաշրջանը, ամենևին պետք չի անմիջապես խոսել Արցախյան հիմնահարցի մասին։ Մենք հասկանում ենք, որ արդեն տարածաշրջան ասելով մենք հասկանում ենք բավականին շատ մեծ ավելի տարած կան արջիվում և ի տարբերություն շատ-շատերի սպասումների, որ կլուծվեն, ինչ-որ բաներ կլինեն, հակառակը մենք տեսնում ենք, որ այդ նույն իրավիճակների մեջ, այսինքն այդ չլուծվող կամ չլուծված խնդիրների մեջ են մտնում եւ խճճվում արդեն շատ ավելի այլ պետություններ, օրինակ լինի դա արաբական պետություններում, լինի դա եվրոպական, ի դեպ ես հիշեցնեմ, որ եվրոպական պետություններում են ավելի շուտ ծագել այն խնդիրները, որոնք ինչ որ առումով հիշեցնում են մեզ մեր տարածաշրջանում, այն է հարավային Կովկասում որոշ խնդիրներ։ Դրա համար ես կարծում եմ եւ միշտ է այդպես համարում, որ պետք է ոչ միայն իմանալ լեզուն, այն բան, ну, ուղղակի հասարակ, ինչպես լեզու մենք հասկանում ենք, այլ իմանալ բանակցային լեզուն։ Դրանք բոլորովին տարբեր բաներ են, պահանջվում է բոլորովին այլ մտածելակերպ, դա էթիկական եւ այլ նորմերից բացի կան արդեն օրինաչափություններ, որոնք որ բերում են կամ հմտություններին եւ հաջողությունների, եթե այդ հմտություններին տերապետում են օրինակ բանակցող կողմերը եւ կողմեր ասելով ես նախ եւ առաջ նկատի ունեմ բնակչությունը, ինձ շատ մոտ է այս ժողովրդական դիվանագիտությունը, այո, այդպես հասկացությունը եւ գործողությունները, եւ պետք է ասեմ, որ ես համոզված եմ, որ այդ հմտությունների, այդ գիտելիքներից որոշ օրինաչափություններից եւ միջև կարող ենք ասել օրենքներից պետք է որ ոչ թե իմանան միայն զուտ մասնագետները, դիվանագետները, ես համոզված եմ դրանց հետ պետք է առնչվեն լայն հասարակության բավականին լայն շերտերը։ Իսկ ինչ վերաբերվում է այդպիսի ուսումնական հաստատության, որտեղ որ միջազգային հարաբերություններ կամ մենք ունենք մագիստրատուրա միջազգային հարաբերություններ եւ դիվանագիտություն, այստեղ այդ հմտությունները ուղղակի պարտադիր են։ Պատահական չի, որ մենք սկզբից որպես փորձնական ծրագիր իրականացրեցինք, որպես ընտրովի առարկա, բայց հետագայում արդեն դարավ միջազգային հարաբերություններ եւ դիվանագիտություն այդ մասնագիտության, այդ ուղղության համար մագիստրատուրայում դարավ պարտադիր առարկա։ Լիլիթ, ձեր կարծիքով ինչ կարող է տալ այս առարկան ուսանողներին։ Կարծում եմ, այս 3 տարվա փորձը ցույց տվեց, որ առարկան ուսանողներին ոչ միայն տվեց գիտելիքներ, այլև պրակտիկ ինչ-որ փորձ։ Տվեց ինչպես նաև անձնական հատկություններ, որոնք մինչև ծրագրի մասնակցությունը ուսանողները չունեին։ Դա կլիներ հանդուրժողականություն, դա կլիներ լսելու ունակություն, դա կլիներ պատրաստակամություն մշակելու ինչ-որ փաստաթղթեր, այսինքն 3 տարվա ակտիվ աշխատանքը դասախոսների հետ, մեր պրոֆեսորների դասախոսական կազմի հետ, նրանց հնարավորություն տվեց
ավելի կազմավորվել նաև ինչու ոչ ինչպես անհատ ծրագրից հետո, որովհետև երբեմն լինում է շրջանավարտներին հավաքներ ենք անցկացնում շրջանավարտների հետ եւ հավաքների ընթացքում նրանք ներկայացնում են իրենց տեսականները, ինչպես են նրանք փոխվել, ինչ տրանսֆորմացիա են, հենց իրենք եւս ենթարկվում են ծրագրի շրջանակներում ենթարկվում են տրանսֆորմացիա եւ նրանք նշում են ինչ հատկանիշներ են վերացել նրանց մոտից եւ ինչ նոր հատկանիշներ ձեռք են բերել ծրագրի ավարտից հետո։ Գիտեք, մեր ամբիոնում չնայած որ նախատեսված չի մարդու հոգեբանության այդ ուսուցումը, այս ծրագիրը ինձ հնարավորություն տվեց հասկանալ նախ ինչպես են աշխատում ինչ որ հոգեբանական լծակներ հենց ինձ մեջ եւ ընդհանրապես մարդ տեսակի մեջ, կարողացա հասկանալ ավելի լավ ինձ եւ կողքի մարդկանց, դա արվեց նաեւ մեր սիմուլացիոն խաղերի շնորհիվ, որոնք անցկացվում էին ասրագրի դասընթացի շրջանակում։ Այո։ Անցկացվում երկու օրինակ սիմուլացիոն խաղ, առաջինը ներկայացնում էր ABC, այսպես ասած, անվանական երկրներ եւ դրվում էր ինչ-որ մի խնդիր եւ բաժանում էին ուսանողները 3 խմբի, որոնք պետք է լուծեին այդ խնդիրը։ Այսինքն փորձում ենք ինչ որ ձևով գտնել խոսակցության ինչ որ եզրեր երկու կողմերի հետ, որպեսզի ամեն մի խումբը իր համար կորզի ինչ որ ավելի հետաքրքիր լուծումներ։ Երկրորդ խաղը շատ ավելի հետաքրքիր եւ հումորային էր, չնայած որ վերաբերվում էր հապեկչության։ Պատմությունն իրավիճակը այնպիսին էր, թե իբր ինչ-որ ահաբեկիչների մի խումբ գրավել է մի շենք, պատանդները վերցրել բավականին շատ եւ թե պատանդները, թե այն մյուս կողմը, որը փորձում է ազատել պատանդներին, պետք է խոսակցության, այս բանակցությունների միջոցով փորձի ամեն ձև խնայի բոլորի կյանքը։ Այս դասընթացները ավելի ճիշտ պետք է ասեմ, որ բաժանված էին 3 մասի։ Առաջինը նա ինչ որ կապված էր հենց միջազգային հարաբերությունների հետ, այնպիսի ֆենոմենի մասին, ինչպես ձախողված պետություններն են, պրոբլեմատիկ պետություններն են, թե ինչ խորքային հիմքեր ունեն այդտեղ այդպիսի երկրներում, օրինակ ինչպես Սոմալին է, Բոսնիան է, ինչներ իրենց պատմության մեջ կամ հասարակության մեջ ինչներ, որ բերեց ինչ որ կոնֆլիկտների, առնախում պատերազմների եւ թե ինչպես կարող էր դա չլինել։ Մյուս մասը իրավականն էր, երկու միջազգային պրինցիպները, որոնք քաշում են, ասենք նույն Արցախյան հիմնախնդրի շուրջ, դա տարածքային ամբողջականությունը եւ ազգերի ինքնորոշման իրավունքը, թե ինչպես են հարաբերվում։ Դա ընդամենը մտածելակերպի խնդիր է, շատ անգամ մենք մտածում ենք, որ այդ երկու պրինցիպները իրենց հակասող են, սակայն այս հարցին պետք է վերաբերվել կարծես ավելի փիլիսոփայորեն եւ ավելի խորը մոտենալ։ Եվ շատ հետաքրքիր է, միջերից ինչով ավարտվեց պատանդների այդ հաբեկիչների հետ կապված այդ խաղը, զոհեր ունեցաք։ Զոհեր չունեցանք, բայց այդպես էլ չավարտվեց ճիշտ։ Այսինքն լուծում չգտաք։ Առաջին անգամ, այո, այդպես, էքսպերիմենտալ փորձը առաջինը չեղավ, ինչ կան։ Բանակցությունների փոխարեն անխնա վեճերի փոխադարձ վիրավորանքների մենք շատ ենք ականատես լինում, այդ թվում նաև ազգային ժողովում, եւ վերջին ամենաթարմ դեպքը, որին ես ականատես եղա, անձամբ, թե ինչպես կարող էին բանակցությունները փրկել իրավիճակը, բայց դա տեղի չունեցավ, դա կապված էր ընտանեկան բռնության կանխարգելման նախագծի հանրային քննարկման հետ։ Ես տեսա, ինչպես հնարավոր չեղավ, ուրեմն, կոնֆլիկտից եւ արճակատումից խուսափել, եւ շատ լավ հասկանալով, թե ինչ կարեւորություն ունեն բանակցությունները, այդ հմտությունները հասարակական հարաբերություններ կառուցելու, արտաքին քաղաքականության, սոցիալ-տնտեսական եւ այլ ոլորտներում հաջողության հասնելու համար, բայց պետք է արձանագրենք, որ այդ հմտությունները մենք իսկապես չունենք։ Ինչու չունենք։ Նախ եւ առաջ դա կարելի է բավական հեշտ բացատրել, որովհետեւ վարչահրամայական մի համակարգ, որի մեջ եղել են ոչ միայն սովետական ժամանակ, այլև սկսյալ շատ-շատ ավելի շուտ շատ դարերից, որտեղ միապետություն եւ այլն։ Այսինքն հմտությունները այնտեղ են պահանջարկ ունենում, երբ որ
քաղաքացին դերակատարություն ունի։ Երբ որ անգամ եթե մենք խոսում ենք պաշտոնյայի մասին, ապա այն պաշտոնյան ոչ թե կատարում է միայն զուտ հրամանը, այլ ինքը մոտենում է ստեղծագործաբար դրան եւ իրավունք ունի, միջև անգամ պարտավոր է օգտագործել բոլոր ձևերը, որ այն հա այն նպատակը, որը դրված է պաշտոնապես, նա կարողանա հասնել, եկեք այդ խոսքը օգտագործենք վերջապես խաղաղ ճանապարհով։ Այսինքն, եթե մենք բոլորս ինչ որ այստեղ ասեցինք, եթե վերցնենք ո՞րն է այդ բանալի խոսքը, անշուշտ խաղաղությունն է։ Անշուշտ այդ բոլորը լինի դա միջանձնյա կոնֆլիկտ, ինչ-որ երկու խմբերի կամ այլ, մենք խոսում ենք նրա մասին, որ եթե մարդ բավականին զարգացած չի, ես չեմ ուզում, որ դուք դա նույնացնեք կրթվածի հետ, զարգացվածությունը դա ուրիշ մի բան է, դա այն ներքին ներքնաշխարհն է, կամ նրա աշխարհայացքն է, լայն աշխարհայացք ունեցողը ավելի, ասում են, լայն նախոհ է, դա պատահական չէ։ Եվ այստեղ այս շատ կարճ կուրսը 36 ժամանոց և եթե գումարենք 36 ժամ անձնական այդ պարտեն ինդիվիդուալ աշխատանքը, կտեսնենք, որ մենք շատ ամբիցիոզ խնդիր ենք դնում։ Վերին աստիճանի դա հավակնությունները, ինչու, որովհետև մենք ուզում ենք մեր երկրում, որտեղ որ սոցիալական կոնֆլիկտները շատ ավելի տարածված են, իսկ սոցիալական ոչ այդքան կոնֆլիկտային վիճակներն են տալիս հնարավորություն մարդուն զարգանալ շատ ավելի, այո, հանդուրժող, հասկացող եւ լայնախոհ։ Մենք դրել ենք այդ խնդիրը եւ ես կարծում եմ առնվազն այն ուսանողները, որոնք անցնում են այդ կուրսը, նրանք ստանում են բոլորով են մի այլ տպավորություն անգամ եւ կարող են գնահատել այլ տեսակետից լի ցանկացած բախումնային իրավիճակ։ Ի վերջո մենք պետք է հստակեցնենք, որ մեր կարգախոսը պետք է լինի չկա որևէ մի բախումնային իրավիճակ, որը հնարավոր չէ լուծել խաղաղ ճանապարհով։ Խաղաղությանն ուղղված այդ աշխարհայացքը քեզնից պահանջում է, որ քանի որ դու կարող ես ունենալ, միջև անգամ ես միշտ ասում եմ, ոչ թե մենք իրավունք ունենք մասնակցելու, այլ մենք պարտավոր ենք մասնակցելու, եւ մասնակցելու համար ցանկացած գործի մեջ դու պետք է ստանաս համապատասխան գիտելիքներ, որոնք բազմակողմանի փորձը պետք է ճանաչես, այսինքն պրակտիկան պետք է ուսումնասիրած լինես, եւ հատուկ հմտություններ։ Ինձ համար հասկանալի է մի բան, որ առաջի մեր խումբը, որովհետեւ մենք դա սկսել ենք ըստ ցանկության, եւ այդ ժամանակ Զախարյան Ռուբենը եղել է երրորդ կուրսում, դա այդ կուրսում ունեցել է դասեր եւ Լիլիթ Հարոյան, այսինքն սեմինարներ էր վարում, եւ իրավունք ունեին մասնակցելու երրորդ կուրս, չորրորդ կուրս մագիստրոսներ այլ ուղղություններից, եւ այդ կուրսի դուք որ կարթայիք, թե ինչ տպավորություն եւ ինչ գնահատական են տվել, միջև անգամ որոշ կարող է անգամ վիրավորական հնչի այլ ակադեմիական կուրսերի համար։ Ես լավ հիշում եմ, որ շատ-շատերը գրեցին, մենք այս ժամերի ընթացքում ստացանք շատ ավելի շատ, քան ասենք կես տարվա սեմեստրային սովորելու մեջ, ինչու, որովհետեւ անձինք, ովքեր կրկնում եմ, անպայման չի դիվանագիտությունը ընտրեն, ովքեր հասկանում են, որ պակաս ունեն գիտելիքի, իմացության, թե ինչպես կարող է զարգանալ պրակտիկայ և հմտությունների, նրանք այնպիսի շնորհակալական խոսքերով են հանդես եկել, որ այդ ժամանակ է, որ կլոր սեղանը որոշեց, որ իրապես այդ փորձնականը ապացուցեց, այո, իր անհրաժեշտությունը, եւ մենք շարունակեցինք այդ ծրագիրը։ Առաջին տարին կուրսը մեր համար ինչ-որ մարտահրավեր էր, որովհետեւ մենք չգիտեինք կուրսը կծախողվի, թե ինչ-որ հաջողություն կունենա։ Քանի որ մեր համալսարանը շատ դեմոկրատ համալսարան է, մենք էլ որոշեցինք մեր ինստիտուտը եւս դեմոկրատ, որ ամեն տարի ուսանողը պետք է հնարավորություն ունենա, դա մտնում է ուսանողի իրավունքների մեջ, գնահատել կուրսը։ Այսինքն ցույց տա ինչ վերաբերմունք ունի կուրսի նկատմամբ թերությունները կուրսի եւ
դրական կողմեր, ինչն է ինքը ստացել։ Ինձ թվում է հենց ուսանողների գնահատանքներն էս հնարավորություն տվեց, որ արդեն երրորդ տարին կուրսը շարակվում է որ մեր համալսարանում եւ նույնիսկ արդեն ընդգրկվել է ուսումնական ծրագրի մեջ ու հաջողություններ գրանցվեցին այնքանով, որ ունենք արդեն պատրաստում ենք ավելի ճիշտ տպագրել մեր ուսումնամեթոդաբանական ձեռնարկ հենց կուրսի վերաբերյալ, որպեսզի ուսանողներին ավելի մատչելի լինի զբաղվել կուրսի աշխատանքներով։ Այսինքն թեկուս չմասնակցելով կուրսին ձեռնարկը հնարավորություն կտա ուսանողներին տեղեկանալ, ինչ է իրենց ներկայացնում կոնֆլիկտների փոխակերպումը, ինչ մեթոդներ ունեն բանակցությունները, ինչ հիմնական կոնֆլիկտներ կան, ինչ է միջազգային իրավունքը, ինչ իրար հակասող սկզբունքներ կարելի է բերել։ Այստեղ կարծում եմ ճիշտ ժամանակն է դիտել մեր ռեպորտաժը, որը պատրաստել ենք հայ-ռուսական համալսարանում, և հետո կվերադառնանք տաղավարք քննարկման։ Խնդրեմ։ Դու ոչ մի բան էլ չես տան։ Ես կոչնչացնեմ ամբողջ կայան։ Դու հասկանում ես ինչպես է աշխատում տնտեսությունը։ Իսկ եթե ոչնչացնելու ես, ապա ո՞րն է գնելու իմաստը։ Սա վիճաբանություն չէ, բանակցության փորձ է, սիմուլյացիոն խաղ, որի մասնակիցները ուսանողներ են, տարբեր մասնագիտություններ ընտրած։ Լսարանում առաջադրված իրադրության մասնակիցներից մեկը վաճառում է ռադիոկայանը իրեն հարմար գումարով։ Գնորդը անհամեմատ ցածր գին է առաջարկում։ Ուսանողները դասընթացավարի առաջարկած կետից շարունակում են բանակցել։ Պատահում է, արագ հասնում են արդյունքի։ Պատահում է, բանակցում են շատ երկար և լուրջ ստեղծագործական մոտեցումներով։ Ուսանողներից մեկը ասում է, որ ինքն իր բանակցողը շատ լավ համոզում է ու եկավ վերջին դասի ամնամեծ սիմուլյացիոն խաղն էինք անում, այնպես է, որ ինքը ուղղակի պետք է կարողանար լսել դիմացին, ինքը այնպես զայրացավ դիմացի խմբի վրա, որ թողեց խաղը, ասաց ինձ շետ ակում, կարող եք ինձ զրո դնել, ես դուրս եմ գալ։ Առաջին հերթին այս նախագիծը մեզ մի կարևոր բան հասկացրեց, որ ամեն ինչին պետք է հանդուրժողականությամբ վերաբերել, չդիմել ագրեսիայի։ Եթե խնդիր կա, պետք է փորձես հասկանալ ընդդիմախոսիդ, ինչ դիրքորոշում ունի նա և բանակցություններ վարել նրա հետ կամ նրա լեզվով կամ ընդհանուր լեզվով։ Ամենաբարդ հմտությունը լսելն է, տալ հարցեր ու լսել։ Սովորաբար դասի առաջի 4-5 խաղը, որ անում ենք, իրենք դա չեն կիրառում։ Կոնֆլիկտների փոխակերպումը բանակցությունների միջոցով առարկան Երևանի հայ-ռուսական համալսարանի միջազգային հարաբերությունների ֆակուլտետի մագիստրոսական ծրագրում ներդրվել է եկեղեցիների համաշխարհային խորհրդի հայաստանյան միջեկեղեցական բարեգործական կլոր սեղան հիմնադրամի ընդդեմ իրավական կամայականության հասարակական կազմակերպության և հայ-ռուսական համալսարանի համագործակցությամբ։ Դասավանդվում է արդեն 3-րդ տարին։ Նպատակ ունի զարգացնել ուսանողների քննադատական մտածողությունը, բանակցային և հաղորդակցային հմտությունները։ Մենք դիտարկել ենք օրինակ Ղարաբաղյան հակամարտությունը, թե ինչպես է այն զարգացել, ինչպես է առաջացել, ինչն է հիմնական խնդիրները, ինչպես մենք գիտենք մեր ձավոր արևելքը հիմա խիտ կոնֆլիկտային գոտի է, և ուսումնասիրելով այդ կոնֆլիկտների առաջացումը և տրանսֆորմացիան, մենք կարող ենք իրենց օրինակները օգտագործել հետագայում ինչ-որ կոնֆլիկտների լուծումը գտնելու համար։ Ծրագիրը բաղկացած է բանակցություններ, միջազգային կոնֆլիկտները 21-րդ դարում և միջազգային իրավունք բաժիններից։ Դասավանդում են հանրապետության առաջատար մասնագետները։ Դասընթացի լեզուն անգլերենն է, մասնակցել կարող են բոլոր ցանկացողները։ Ուսանողների ակնկալիքները տարբեր են, մեկին անգլերենն է գրավում, մյուսն ուզում է զարգացնել իր բանակցային հմտությունները, երրորդը ոգևորված է այս կուրսն ավարտածների արդյունքով։ Հաշվետվությունները արձանագրում են, կոնֆլիկտների փոխակերպման մեթոդներին ծանոթանալով ուսանողներն հաճախ հենց իրենք են փոխակերպվում, դառնում ավելի հանդուրժող, մերժում ատելությունն ու թշնամանքի լեզուն։ Ծրագրի պատասխանատուները սա համարում են իրենց հաղթանակը։ Մինչ երիտասարդները ծրագրի շրջանակում ուսումնասիրում են տարածաշրջանային ինչ-որ կոնֆլիկտ, սրընթաց փոխվող աշխարհում ի հայտ են գալիս նոր կոնֆլիկտներ։ Անդրադառնում են բոլորին, ուսումնասիրում կոնֆլիկտների տրանսֆորմացիայի միջազգային փորձը։ Մենք ստանձնում ենք երկրների ղեկավարների դերերը, նստում բանակցությունների սեղանի շուրջ ու փորձում հարթել սուրանկյունները, որքան էլ բարդ լինի, փորձում ենք լուծել մեզ առաջադրված խնդիրը, շրջվել և գնալ չենք կարող, ասում են ուսանողները։ Տարեկան մոտ 20-30 ուսանող տարբեր ֆակուլտետներից, այս տարի ունենք ուսանողներ Բրյուսելի համալսարանից, ունենք պետական համալսարանից, ովքեր հետաքրքրված են, այսինքն ծրագիրն ինքնին բաց բոլորի համար։ Կան որոշակի պայմաններ ծրագրի մասնակցությանը համապատասխանելու համար, դա լեզվի բավարար իմացություն անգլերեն լեզվի, որովհետև դասընթացները ինքնին անցկացվում են անգլերեն լեզվով, և արդեն մասնագիտական գիտելիքներ, այսինքն ուսանողը պետք է որակապես բարձր փուլի վրա լինի, բարձր գիտելիքներ ունենա, որպեսզի կարողանա համապատասխանի և անցնի ծրագրի, այսպես ասած, նախընտրական փուլը։ Այս տարի դասընթացին մասնակցում են նաև ուսանողներ Ռուսաստանի Դաշնությունից, Մոսկվայի միջազգային հարաբերությունների պետական համալսարանից։ ՄԳԻՄՕ-ի երկու ուսանող էլ անցյալ տարի են ավարտել կուրսը։
Բարեհաջող ավարտած ուսանողները ծրագիր են ներկայացնում։ Հաղթողը ստանում է ֆինանսավորում իր ծրագիրն իրականացնելու համար։ Այդպես է ստեղծվել քաղաքական դելտա ակումբը։ Ուսանողական հաղթող ծրագրերից մյուսով էլ ծառատունք է կազմակերպվել հայ-ռուսական համալսարանի Բաքում։ Իսկ վերջինը եղել է խաղաղությունը երեխաների աչքերով ցուցահանդեսի կազմակերպման առաջարկը։ Օրինակ մի 7 տարեկան երեխա մտածում է, եթե ինքնաթիռները մոտենում են, այդտեղ կարող են ծաղիկներ ծնվել։ Նրանք մտածում են, որ այդպես է ծնվում խաղաղությունը։ Մի նկարն էլ կոչվում է «Խաղաղությունն այնտեղ է, որտեղ մանկությունն է»։ Նրանք մանկական հոգու պարզությունը խաղաղության հետ են ասոցացնում։ Կարծում են, որ եթե իրենք լուսավոր մնան, մեծերին էլ կարող են տանել իրենց ետևից։ Կոնֆլիկտների փոխակերպումը բանակցությունների միջոցով ծրագրի շրջանակում իրականացվում է նաև ուսանողների վերապատրաստում, որից հետո վերապատրաստված ուսանողները իրենք են դառնում դասընթացավարներ։ Մենք շատ հաճախ ենք լսում, որ մենք հաղթեցինք պատերազմում, բայց պարտվեցինք բանակցություններում։ Այս քննադատությունը անկախ Հայաստանի իր հարևանների հետ վարվող, առհասարակ բոլոր հարևանների հետ վարվող բանակցությունների որակի վերաբերում, այսինքն վատ բանակցություններ է վարում Հայաստանը, եւ կուզեմ ուղղակի հասկանալ նոր սերունդը այս առումով ինչ առաջընթաց կարող է արձանագրել, ինչ կարող է, ինչ նոր որակ կարող է բերել, որովհետև նույն հայ-ռուսական համալսարանը պատրաստում է միջազգային հարաբերությունների մասնագետներ, որոնք դիվանագիտական առաքելություններում են աշխատել եւ կարևոր ներդրում կարող են ունենալ այս գործընթացներում։ Գլխավոր խնդիրը, այն պատճառը, ինչն է բերում մարդկանց ընդհանրապես եւ հասարակության մեջ, ինչ որ երկրի եւ միջազգային հարաբերությունների մեջ, չհասկացվածությունն է այն բանի, որ մենք ուրիշ չենք, մենք տարբեր չենք իրարից։ Բոլորս մարդ ենք եւ բոլորս իրականում ունենք նույն երազանքները, տարբեր երկրներում ապրող երիտասարդները ունեն գրեթե նույն երազանքները, բոլորը ուզում են զարգացնել իրենց երկրները, զարգանալ որպես անհատներ։ Եվ կարծում եմ մարդիկ գնում են ընդհանրապես կոնֆլիկտի, եւ որ ընկալում են կողքինին որպես պոտենցիալ թշնամի։ Այդպիսի բան չպետք է լինի, այդպիսի բան ես անձամբ տեսնում եմ մեր հասարակության մեջ։ Խուր է տեսնել, թե մարդիկ ինչքանով իր միմյանց չեն հավատում, տարբեր բավականին հասարակ, ասենց ամենօրյա խնդիրներում չեն հավատում իրանց միմյանց, եւ նույնը տեղի ունենում, ինչպես տեսնում ենք, եւ մեր վարվելակերպում հարևան երկրների հետ եւ ընդհանրապես միջազգային ատյաններում։ Շատ անգամ մենք չենք հասկանում, ինչ ենք մենք ուզում։ Հստակ չեն մեր պահանջները։ Հստակ չեն մեր պահանջները, մենք միմյանց չենք լսում մեր հասարակության շրջանակներում, այդպիսով չենք կարողանում եւ agenda ներկայացնել եւ միջազգային ատյանների համար։ Եվ այստեղ կարող է մեծ դերակատարություն ունենալ հենց հասարակական ցանցային դիվանագիտությունը, որտեղ ամեն անհատ, ամեն մի քաղաքացի գիտակցաբար կարող է փորձել լուծել ինչ-որ իր չափով խնդիրը հարևան երկրի ներկայացուցիչի հետ։ Կարող եմ այստեղ բերել հենց իմ օրինակը, մեր ծրագրին մասնակցելուց հետո, մոտ մի տարի հետո մեկնեցի Մոսկվա, այդտեղ մասնակցում ենք միջազգային երիտասարդ դիվանագետների եւ քաղաքագետների ֆորումին։ Չէի սպասում այդտեղ տեսնել, ուղղակի չէին նախազգուշացրել, որ այդտեղ կլինեն բավականին շատ ներկայացուցիչներ Բաքվից, Ադրբեջանից։ Փորձեցի կամուրջ կառուցել իմ եւ ադրբեջանցիների միջեւ, չնայած երևի թե իմ մոտ դա ավելի լավ ստացվեց, որովհետեւ իմ ծնողները ծնվել են եւ ապրել են Բաքվում, որոշ չափով ես նույնիսկ չնայած չեմ եղել այդ քաղաքում, բայց գիտեմ այդ քաղաքի մտնոլորտը, մարդկանց, փորձեցի ինչ որ կերպ գտնել ընդհանուր թեմաներ խոսակցության։ Չէի սպասում, բայց իրենց դուրը դա եկավ եւ միանգամից այդտեղ կային տարբեր երկրներ, այո, կոնտակտը ստեղծվեց ավելի մտերմ եւ ավելի ջերմ, քան ասենք մեր եւ ռուսների միջեւ կամ ադրբեջանցիների եւ ղազախստանցիների միջեւ։ Հետագայում նույնիսկ կոնտակտը պաշտպանեցինք եւ միջեւ հիմա էլ շփվում ենք որոշ չափով։ Ինչպես ռեպորտաժում տեսանք, դասընթացավարը նշում էր, որ ամենադժվար բանը, որ նկատել է, դա միմյանց լսելն է եւ իրար հարցեր տալը։ Դա կարծես թե առայժմ չի ստացվում։
Եվ ես հիշեցի վերջերս մի մեր վերլուծաբաններից մեկի հետ զրույցի ժամանակ հետաքրքիր մի փաստ արձանագրեցինք, որ չեմ ուզում հիմա անունները տալ, որ արտգործնախարարներն են եղել, բայց Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարներ բանակցությունների այդ թանկարժեք ժամանակը օգտագործում են մեծ հաշվով իրար վրա ցեղ շպրտելու, իրար վիրավորելու, փոխադարձ ծաղրանքի ենթարկելու համար։ Եվ կուզեի հարցնել, օրինակ, ինչ դեր են խաղում այս հարցում արժեքային համակարգը, մշակույթը, ինչի մասին քիչ առաջ խոսեցինք, եւ որքանով կարեւոր է միմյանց մշակույթին ու արժեքին ծանոթ լինել մինչեւ բանակցությունների գնալը։ Մենք ունենք դասընթաց մեր մոտ՝ դիվանագիտական եւ հիպատոսական իրավունք, եւ այնտեղ մի առանձին դաս նվիրված է լսելու մշակույթին ծանոթ լինելու, այսինքն բանակցություններին, մարդու հետ շփվելու, պատրաստվելու բոլոր անհրաժեշտ գիտելիքները, որ դու պետք է ունենաս։ Մեր ամբիոնի վարիչը անգամ, նա արտակարգ և լիազոր դեսպանը, երբ նստում նոր ծանոթանում է ուսանողների հետ, փորձում է նրանց բացատրել, թե առաջնային որ հատկանիշներն են եւ որ գիտելիքներն են անհրաժեշտ դիվանագետին կամ նույնիսկ թեկուզ սովորական անձին ինչ-որ մեկի հետ բանակցելու եւ խոսելու համար։ Միշտ պետք է հիշել, որ բոլոր երևույթները բազմաչափ են, և հստակեցնել, որ անպայման փորձել գտնել այն չափումը, որը քո դիմացինին, որը քեզ չի ընդունում, մերժողական վերաբերմունք ունի, դու պետք է փորձես գտնես, ահա այն միակ կարող է պատահի այն չափման մեջ հայտնվես, այն տարածքում հայտնվես, որը ձեզ դարձնում է բոլոր դեպքերում իրար հասկացող, եթե ոչ բարեկամ, եթե ոչ համաձայնող, որովհետև բախումների, եթե ձեզ ասած վեճերը, կարելի է մի բան հստակեցնել, նրանք գտնվում են տարբեր տարածքներում, հարթություններում, կարելի ասել տարբեր մոլորակների վրա, որովհետև չեն կարողանում գտնել այն կետը կամ գիծը կամ հարթությունը, որտեղ ունեն ընդհանրություն, որտեղ կարելի է սկսել բանակցել եւ ընդլայնել այդ դաշտը։ Եվ մենք փաստորեն, այո, մեր չխոսենք մեր դիվանագիտության մասին, դա մի քիչ ուրիշ թեմա է, չեմ ուզում, որ պարզունակ դարձնենք բավականին բարդ խնդիրները, բայց որ այդպիսի ունակություններ, այդպիսի գիտելիքներ պետք է շարունակական, այդ ստանալը շարունակական բնույթ կրի, եւ այո, սկսվեն շատ ավելի շուտ, քան միջև անգամ բարձրագույն ուսումնական հաստատություններում, ես դա ուզում եմ, որ եւ կլոր սեղանը, այդ մեր պարտնյոր կազմակերպությունը, եւ բոլորը, ովքեր մեզ լսում են, հստակեցնեն, որ այդ ունակությունների պակասը զգացվում է շատ ավելի շուտ, քան այն պահին, երբ որ գալիս են արդեն բարձրագույն կրթական որևէ հաստատություն։ Մենք հստակեցնենք, որ ապրում ենք բարբականին բարդ ժամանակներում, ավելի բարդ, քան տարածքում, ժամանակները ավելի բարդ են, քան միջև անգամ մեր տարածաշրջանում մենք այդ խնդիրները որ տեսնում ենք, ինչպես արդեն ասեցի, եթե նայեք ամենուր էլ, կարծես թե ոչ միայն եղել են, այլ ծագում են նոր այդպիսի խնդիր, դրա համար ես կարծում եմ, ուղղակի անգնահատելի է կլոր սեղանի այդ ծրագրի գաղափարը, քանի որ դա այդ եկումենիստական կազմակերպության, այսպես ինչքան գիտեմ ես, հետ են աշխատում, դրա երևի թե նշանակությունը դժվար է գերագնահատել։ Դուք քիչ առաջ հատ հետաքրքիր մի թեմա արձարծեցիք, որը շատ սերտորեն կապված է կոնֆլիկտի տրանսֆորմացիայի բուն երևույթի հետ, որովհետև մենք այս պահին ունենք եւ բաց կոնֆլիկտ, կարելի ասել, եւ եթե կարելի այդպես անվանել, նաեւ փակ կոնֆլիկտ մեր հարևանների հետ, եւ որքան ես ճիշտ եմ հասկանում, կոնֆլիկտի տրանսֆորմացիան դա կոնֆլիկտի լուծումը չէ, այլ ստեղծել մի միջավայր, որտեղ հնարավոր կլինի ուրեմն թեթևացնել իրավիճակը, այսինքն լարվածությունը թուլացնել, մեղմել, չսրել առանց այն էլ սրված իրավիճակը, վստահության մտնոլորտ, ստեղծել վստահության մտնոլորտ եւ մի շարք, եւ ինձ հիմա հետաքրքիր է, օրինակ, որոնք են այդ կոնֆլիկտի տրանսֆորմացիայի նախադրյալները, որ ոլորտներն են, որտեղ հնարավոր է գտնել տրանսֆորմացիայի համար ռեսուրսներ, պայմաններ, դաշտեր, թեկուզ հենց մեր բոլոր հարևանների հետ կոնֆլիկտների դաշտում։ Նույն երկրագնդի վրա հասկանալի է, որ էկոլոգիական խնդիրները, նույն եթե մենք չենք կարող ի վերջո, մենք կարող ենք մերժել
այս կամ այն արժեքները, ասենք թե մշակութային, բայց ու չենք կարող չեն մերժել, որ ապրում ենք նույն երկրագնդի վրա և տարածքային, ինչի են տարածքները առանձնացնում, իրենք ունեն յուրահատուկ խնդիրներ, ես համոզված եմ, որ դա հնարավոր չէ շրջանցել ու հարկ է։ Որտե շատ դեպքերում էկոլոգիական ռեսուրսները նույնն են։ Իհարկ է, որևէտև մենք շնչում ենք նույն օդը, մենք մի արև ունենք, 10 արև չունենք, այս հասկանանք, որ մենք այդ խնդիրը այստեղ կա։ Երկրորդ ոլորտը իմ կարծիքով դա իրոք մշակութային է։ Երրորդը ըստ երևույթին սոցիալական, եթե մենք էկոլոգիան ասում ենք ողակե բնություն, դա սոցիում ապրելու, այսինքն նույն երկրագնդի վրա ապրելու։ Ժամանակները շատ հետաքրքիր են, հիմա չկա որևէ մի կետ, որը վստահելի է պետք է ասել, որ պաշտպանված է, որ ոչ մեկը չի կարող խոցի դրան ինչ-որ, լինի դա օդից, լինի ցամաքից, լինի ջրից, այսինքն մենք հասկանում ենք, որ այդ խաղաղության խնդիրը պետք է դիտարկվի որպես իրավիճակ, որի մեջ կարելի է միայն ընդհանրապես պատկերացնել մարդկությունը։ Ես հասկանում եմ, որ լինում են բախումներ, կարող են լինել, բայց բոլորիս համար շատ պարզ է, որ ցանկացած բախումնային վիճակում նպատակը պետք է լինի խաղաղության գտնելը։ Պատահական չի, որ իրար վրա երկու տեղ, դա Հարավային Կորեայում, որտեղ ես հրավիրված էի և մեր հասարակական կազմակերպության Էլի Միան, Նարե Արամյանը, մենք գնացել ենք երրորդ համաշխարհային հավաքին, որը նվիրված է եղել միայն ու միայն խաղաղության և նոր դեկլարացիան, նոր կոնվենցիա միջև անգամ ընդունելու նպատակը դրված և վերջապես նոր Սոչիում ավարտված, նոր ավարտված Էլի խաղաղության այդ միջոցառումը։ Գիտեք ինչու վաղուց մոռացված, դա 60-ական, 70-ական թվականներում էր այդ բոլորը, որևէտև ժողովուրդները տեսել են թողնել կյանքի ու պատերազմ կամ խաղաղության հարցը զուտ պետական մակարդակների վրա կոպիտ մոլորություն է ու սխալ, որ ժողովուրդները պետք է պարտադրեն իշխանություններին, կառավարություններին անպայման գտնել ճանապարհ, որ մենք կարողանանք շարունակենք մեր այդ ստեղծագործ աշխատանքը։ Լիլիթ, իսկ դուք ինչ ծրագրեր ուսանողները, օրինակ այդ նախադրյալներ ստեղծելու առումով ինչ ծրագրեր են։ Ես ուզում եմ ասել, որ կլրացում անեմ, որպես ոլորտ, որը կնպաստի այդ խաղաղության հասնելուն, բավականին հետաքրքիր է, որ ուսանողները կուրսը ավարտելուց հետո մեզ հարցնում են, իսկ մի գուցե կազմակերպենք միջազգային կոնֆերանս, հրավիրենք մեր հարավկովկասյան 3 հարևաններին, Վրաստան, Հայաստան և Ադրբեջան, և փորձենք բանակցել, ինչ-որ ընդհանուր մեխանիզմներ մշակել, խաղաղության հասնելու, կոնֆլիկտը փոխակերպելու վերաբերյալ։ Այսինքն նախաձեռնությունը հենց մեր հայ երիտասարդության կողմից, կամ մենք գիտենք, որ երիտասարդությունը հասարակության այն ստվար հատվածն է, ով լի է եռանդով, ինչ-որ անդադար պայծառ ապագայի մասին սպասելիքներով և փորձում են ներդրում ունենալ, այսինքն որ ասում են ուժը երում են նրանց մեծ ուժը, գիտելիքը, նրանք անդադար ուզում են ինչ-որ շարժման մեջ գտնվել և որոշակի խնդիր դնել իրենց առջև, հասնել խնդրին։ Բավականին եղել են դեպքեր, այս ասում ձեզ 3 տարվա ու շրջանավարտները անընդ մեջ հարցնում էին, Տիկին Ալավերդյանին էլ, որ հավաքվում ենք հանդիպումների, կարող է ինչ-որ կոնֆերանս կազմակերպենք կամ ինչ-որ ամառային դպրոց կազմակերպենք, որտեվ նրանց ևս հետաքրքիր է հարևան ուսանողության, երիտասարդության կարծիքները, ինչպես կհասնեն։ Ես դիտարկում եմ, որ երիտասարդությունը կամ համալսարանները, ուսումնական հաստատությունները ևս կարելի օգտագործել որպես ոլորտ, որը կստեղծի համագործակցության համապատասխան հարթակ խնդրի լուսման համար։ Կուզեի ավելացնել այն, ինչ Լիլիթը ասաց, անպայման չէ իմ կարծիքով հավաքվել, եթե խոսում ենք տարածաշրջանի խնդիրների մասին, այս կոնֆլիկտների մասին, որոնք ցանկալի է լուծել, անպայման չէ երիտասարդությանը հավաքվել և քննարկել այս նախնական շրջանում, երբ որ այս հասարակական դիվանագիտությունը ցանցային նոր է զարգանում և այն բավականին թույլ է, անպայման չէ հավաքվել և քննարկել կոնկրետ խնդիրները, ասենք, չգիտեմ, Աբխազիայի կամ Օսիայի պատերազմը կամ նույն Արցախյան հիմնախնդիրը, որովհետև մինչև հիմա այդ խնդիրները շատ զգայուն են և կոնֆլիկտագենությունը շատ բարձր է այստեղ։ Ինչ կախված է մեր և հարևան երկրի Ադրբեջանի հետ, մենք մեզ մոտ կա պակաս ընդհանրապես շփման,
Այս պատճառով ես օրինակ առաջարկեի ինչ որ ծրագրեր մտցնել, անցկացնել նեյտրալ Վրաստանում, որը շատ այդպես հնարավորություններ ունի տարածաշրջանային այս շրջանակներում ինչ որ խնդիր վերցնել, որը չի վերաբերվում ռազմավարական, ասենց պատերազմային խնդիրներին։ Կարելի է վերցնել նույն էկոլոգիական խնդիրները, որովհետև բոլորս օգտվում ենք նույն գետերից, նույն ջրային ռեսուրսներից, հողային ռեսուրսներից, նույն աղտոտվածության խնդիրները ունենք, որոնք կան բոլոր երեք երկրներում։ Նմանատիպ խնդիրներ ունենք, նմանատիպ խնդիրները բոլոր երեք կողմերին հետաքրքիր կլինեն եւ կարելի է երկխոսությունը այդպիսով սկսել։ Զուտ նրա համար, որ հաստատել ինչ որ կոնտակտներ։ Ուստի եւ հարց։ Հնարավոր է կոնֆլիկտի տրանսֆորմացիա, եթե դրանով զբաղվում է միայն կոնֆլիկտի մի կողմը։ Շատ շնորհակալություն հարցի համար։ Հարցն այն է, որ հենց առաջին տարին, որ մենք տեսանք, որ այո ստացվում է, քանի երբ որ Շվեյցարիայից եւ կլոր սեղանից եկան, որ իմի բերեն այդ արդյունքները առաջի տարվա աշխատանքի, ես հենց այդ ժամանակ էլ այդ հարցը ոչ թե որպես հարց դրեցի, այլ որպես առաջարկ։ Արդյոք չի կարելի, որ այդ նույն կլոր սեղան կազմակերպությունը կարողանա այսպես նախաձեռնի եւ Շվեյցարիան անի այդ նույն ծրագրերը կամ նույն ատիպ ծրագրերը անի Ադրբեջանում, իսկ շատ ավելի ինձ թվում է լավ հաջողություն կունենան, որ անեն Վրաստանի որևէ համասարանում կամ մի երկու համասարաններում, դա հստակ։ Ինչու, որովհետև ես համարում եմ, որ քանի որ Ադրբեջանում իրապես հասարակության վիճակը ծանրագույնն է, դանդեղ մենք արդեն գիտենք ինչ հետևանքները ունենում որևէ մեկ անձի շփումը, ասենք նույն հայերի հետ կամ ինչ որ արտահայտությունը սոցցանցերում, այնպես որ դրա համար Վրաստանը այդ առումով ուղղակի եզակի հնարավորություն է, որ շարունակվի այդտեղ, այսինքն եւս սկսվի այդպիսի ծրագրի իրականացում որևէ համասարանում, նախ եւ առաջ միջհամասարանական համագործակցությունը կաշխուժանա, եւ հնարավոր չի, որ Վրաստանում ապրող ադրբեջանցին կամ հայը չցանկանա ընդգրկվի այդպիսի ծրագրերի մեջ։ Ի վերջո նրանք ապրում են մի երկրում, ապրում են բավականին խաղաղ, ունեն ներքին պրոբլեմներ, սոցիալական անարդարության եւ այլն, բայց կա, ընդհանում է այդ կյանքը։ Կարելի է սկսել այդպիսի հարցերից, ինչպիսին է մարդու իրավունքները, ցանկացածը բացի մարդու ինքնորոշման իրավունքը։ Ուզում եմ ասեմ, ես ինքս եմ ընթերցում այդ կուրսը, դրա համար ուզում եմ ասել, բայց լեփլեցուն խնդիրներ կան։ Միջև անգամ օրինակ այսպես կոչված սպառողների իրավունքները, եթե ընթերցեք ադրբեջանական կամ վրացական կայքերը, դուք եթե փակեք կամ աչքերը ձեր չտեսնի այդ անվանումները, կմտածեք, որ մեզ մոտ է դատեղը։ Մեր մասին է խոսքը գնում։ Այսինքն կյանքից բխող այնպիսի խնդիրներ, որոնք կարելի է անպայման դրանք լուծել։ Եվ պետք է բերեմ ձեզ օրինակ, որ 90-ականների վերջերում, 2000-ականների սկզբում Եվրասիա հիմնադրամը արել է մի հզոր ծրագիր, նա հավաքել է 180-ից ոչ պակաս ներկայացուցիչներ Վրաստանի, Վրաստանում, Ադրբեջանից եւ Հայաստանից, եւ այդտեղ մենք մեզ տվել են 3 օր շփումների, որ ամեն մեկը զգտնի իր համար մի պարտնյոր իր տված գաղափարի շուրջ։ Անշուշտ եղել է գաղափարների նախքան, այսպես ասած, նախնական այդ մրցույթը։ Եվ ես պետք է ասեմ, որ մեր հասարակական կազմակերպությունը ընդդեմ իրավական կամայականության, հասարակական կազմակերպությունը Վրաստանի նախկին քաղբանտարկյալները մարդու իրավունքների, հանուն մարդու իրավունքներ, եւ Ադրբեջանում անունը չտամ, մի քիչ դեռ վտանգ զգում եմ, Ադրբեջանի մի բավականին հայտնի կազմակերպության հետ մենք վերցրել ենք այդպիսի եւ իրականացրել ենք ծրագիր, դա սահմանափակ ազատության վայրերում մարդու իրավունքների պաշտպանությունը։ Դրանից լավ իմ սրտով ծրագիր ես կարծում եմ չեմ ունեցել դրանից հետո, որովհետև դա ոչ միայն
կոնկրետ այդ մարդկանց շփումն է, չէ՞ որ մենք այն ժամանակ դեռ հնարավորություն ունեինք գնայինք հանրապետություններ, շփվեինք այլոց հետ։ Դրա համար, քանի որ հիմա դա չկա, ես կարծում եմ Վրաստանում այդպիսի ծրագիր անելը, այդտեղ հանդիպում իրականացնելը, կազմակերպելը և վերջապես Ադրբեջանին առաջարկելը այդպիսի ծրագիր իրենց մեջ, որ մենք իմանանք, որ այնտեղ էլ է աճում այդ նույն հմտություններով ոշտված մի խումբ։ Դա շատ կարևոր է։ Երիտասարդություն։ Այո, ես գիտեմ, որ անվերջություն չէ մեր աշխատանքը, դա ուղղակի սիստեմատիկացում է պահանջում։ Այդ աշխատանքը պետք է արվի խումբ առ խումբ, ուղղակի խմբերով պետք է մենք ունենանք կրիտիկական այն թիվը, որը ազդեցություն ունի, որը կազմում է, որը կարող է և ունի իր ձայնը լսելի է, կրկնում է ոչ այնքան իշխանության համար, ինչքան ժողովրդների և հասարակության համար։ Եվ այսօր շատ հնարավոր է, որ այս դասընթացը նաև Ադրբեջանում աշխատի, որովհետև երբ որ նայում ես սոցցանցերում որոշ ադրբեջանցի իմ գործընկերները, երբ որ հանդուրժողականության մասին թեմա են բացում, երբեմն շատ հետաքրքիր տեսակետներ են հայտնվում, հայերի նկատմամբ բարյացակամ վերաբերմունք է դրսևորվում, իհարկե զուգահեռ կա նաև հակառակը, բայց այդ նշույլները արդեն իսկ հուշում են, որ հնարավոր է ծրագրեր աշխատել։ Ես Բաքվում եմ ծնվել, իմ համասարանս ավարտել, և ես չունեմ այդ վերաբերմունքը էթնիկականի վրա հիմնված, մարդուն պետք է վերաբերվես մարդկային, ես ունեմ վերաբերմունք քաղաքականությանը, և դա անթակույց ասում եմ առանց որևէ մարդկային արժանապատվությանը կպնելու, խնդիրը դա է, մենք բոլորս պետք է կարողանանք սովորենք ասել ճշմարտությունը, չվիրավորելով արժանապատվությունը անձանց, որոնց հետ դու շփվում ես։ Մենք պատրաստ ենք Իրանի, Թուրքիայի, արաբական երկրների, ամենա, այսպես ասած, մենք հիմա արդեն գիտենք, որ այսպես չի, որ շատ հեռու են մեզնից արաբական աշխարհը։ Դրա համար ես կարծում եմ, որ այստեղ այդ հնարավորությունները կան։ Ես ողջունում եի, որ մեր կաթողիկոսը հանդիպեց Ալաշկուր Փաշազադեի հետ, բայց ես կարծում եմ հենց այդ դրանք պետք է շարունակություն ունենան և այսպիսի ծրագրերի մեջ, որովհետև զուտ հանդիպում այդ մակարդակի վրա, նա միայն ցանկությունների դաշտում է մնում, այնինչ անում են մեր ուսանողները, դա գործողություն է, դեպ կրկնում եմ, այսօր սկսված, բայց չավարտված, այսինքն դա շարունակական բնույթ ունի, պատահական չի, մեր ուսանողները, գրեթե բոլոր խմբերը, երբ որ ավարտվում են այդ կուրսը, միշտ ասում են, օրինակ, ստեղծենք հասարակական կազմակերպություն, նախաձեռնող խումբ, փոքր ծրագրեր են անում նույն կլոր սեղանի հետ, խաղաղության նվիրված օրինակի համար մենք անկյուն ունենք հիմա հայ-ռուսական համասարանում, դա ծառատունք է տեղի ունեցել, կա այդտեղ այդ կարգախոսը, այսինքն ծառը մեծանում է, ուսանողները տեսնում են, որ իրենց աշխատանքը արդյունք է տալիս, շատ կարևոր և շատ մարդկային ձևեր կան դրսևորելու մեր ցանկությունը խաղաղության։ Ես վերջում մի բան ասեմ, շատ եմ ուզում ասել, հայերի համար խաղաղությունը դա ստեղծագործության իր ձելի պահն է, եղել են պատմության մեջ ազգեր, որոնք որ բարգավաճել են պատերազմների հաշվին, հայերը չունեն այդպիսի ժամանակահատված, հակառակը, անգամ Օսմանյան պես կայսրության ժամանակ եւ այլն, երբ որ հենց հայտնվել է 20-30 տարի հաջող խաղաղ, հայերը ծաղկում, ուղղակի հայությունը ծաղկում էր, մենք շատ բաց ենք այլ մշակույթների համար, դա հին դարերից եկած մինչ այսօր, մեկ-մեկ դա բացասական դրսևորում է ստանում, բայց էլի ապացուցում է, որ մենք շատ բաց ենք այլ մշակույթների համար և այլ ժողովրդների պես հետ շփման մեջ և շփման մեջ լինելու։ Դրա համար ես ողջունում եմ, էլի պետք է շնորհակալական խոսքով հանդես գանք կլոր սեղանի հանդեպ այդ ծրագրի նախաձեռնության, և պետք է ասեմ, որ կողջունեի, որ դա տարածվեր և այլ համասարաններում և այլ ձևով, մենք արդեն կարող ենք որպես շտեմարան
հանդես գանք, որովհետև պատրաստվում են այսօր 4-5 այդպիսի ուսանողներ, որոնք որ արդեն մագիստրատուրա են ավարտելու եւ փաստորեն իրենք ստանում են հմտություններ եւ դասավանդելու օրինակի համար այդ բանակցային հմտությունները։ Եվ վերջին հարցը, որը կարծես թե ավելի շատ կուզեմ, որ բլից պատասխանեմ ավելի շատ ակնկալում այս հարցին, կոնֆլիկտի տրանսֆորմացիան ենթադրում է գիտակցության փոփոխություն, ենթադրում է հումանիզացիա արժեքների վերանայում, եւ քիչ է հայտարարել, որ մենք ձգտում ենք խաղաղության։ Այ երբ որ նայում ենք ամբողջ աշխարհում ինչ է կատարվում, սկսում ենք կասկածել, աշխարհում այսօր կա խաղաղության պահանջարկ։ Աշխարհում կա, կարող է չկա որոշ այդ պետություններում, որոնք իրենց համարում են գերուժեղ։ Ժողովուրդները հենց դա է, ձգտում են խաղաղության, կրկնում են պետությունները իրենց այդ վերնախավերը, որոնք իրենց համարում են ամենուժեղը, ամենաուժեղը եւ փորձում են իրար հետ մրցելու դրա մեջ, ահա այդտեղ կա խնդիր, բայց ժողովուրդների համար ես միանշանակ համոզված եմ, որ կա խաղաղության ցանկություն։ Լիլիթ, ես միանշանակ կիսում եմ Տիկին Ալավերդյանի միտքը եւ կարծում եմ, որ չկա աշխարհում մի ժողովուրդ, մի թեկուս անհատ, որը չձգտի խաղաղության, որովհետեւ հենց խաղաղությունն է ապահովում բնականոն աշխատանք, զարթոնք եւ ամեն ինչ, զարգացում։ Ռուբեն, կարծում եմ ժողովուրդները միշտ էլ ձգտել են հանգիստ ապրել, այստեղ խնդիրը երևի թե ամբիցիոզ քաղաքական գործիչների մեջ է։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու եւ զրույցի համար։ Ես փորձեմ ամփոփել։ Շատ ուսումնասիրություններ փաստում են, որ բանակցային հմտությունների վերաբերյալ վերապատրաստումները կարող են քաղաքական ու սոցիալ-տնտեսական հիմնարար փոփոխություններ բերել մարդկանց կյանք։ Եթե սրան ավելացնենք նաև ուսումնասիրություններից մեկի տվյալները, ըստ որոնց հաղորդակցային եւ բանակցային կարողությունները միմյանց հետ հարաբերությունները ապագայի ամենապահանջված հմտություններն են լինելու, ապա կարելի է լիարժեք պատկերացնել այս առարկայի դասավանդման կարևորությունը։ Հաջողություն եմ մաղթում ձեզ, հաջողություն կհանդիպենք։